Oberst, das Hähnchen. Ober. Oh. Und wo wird das dann kommen? Ja. Սիրելի հայրենակիցներ, շատ ուրախ եմ մեր հանդիպման համար։ Եթե հետևել եք, գիտեք, որ իմ բոլոր այցերի պարտադիր մասն է մեր հայրենակիցների հետ հանդիպելը, և սա կարծում եմ շատ կարևոր է մեզ համար, այսօրվա Հայաստանի համար, որտեղ կարծում եմ, որ այն նոր իրավիճակը, որ մենք ունենք Հայաստանում և Հայաստանի շուրջ, նոր և բացառիկ հնարավորություն է ստեղծում, որպեսզի մենք մեր ազգային ներուժը իսկապես համախմբենք, մենք իսկապես կարողանանք ազգային միասնության նոր իրավիճակ արձանագրել և կարողանանք մեր ուժերը համախմբել, մեր համազգային երազանքները իրականացնել գործում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այսօրվա հավաքի հրավերին արձագանքելու համար։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ դուք ֆիզիկապես Հայաստանից հեռու լինելով, այնուամենայնիվ այս ընթացքում մտքով ոչ մի վայրկյան չեք հեռացել Հայաստանից։ Դա ամենակարևորն է, որովհետև եթե դուք մտքով Հայաստանում եք, նշանակում է ֆիզիկապես Հայաստանում լինել ընդամենը ժամանակի և տեխնիկայի խնդիր է, և մեզ համար չափազանց կարևոր է, որ իսկապես Հայաստանը դառնա հայերի համախմբման կենտրոն և դառնա յուրաքանչյուր քաղաքացու համար, յուրաքանչյուր հայի համար ապրելու լավագույն տեղը։ Մենք ինչպես ենք սա պատկերացնում։ Մենք սա պատկերացնում ենք Հայաստանի Հանրապետությունը իսկապես հնարավորությունների երկիր դարձնելը, որպեսզի յուրաքանչյուր ոք կարողանա իր ընդունակությունները, իր տաղանդը, իր հմտությունները իրացնի, որպեսզի յուրաքանչյուր ոք աշխատելու, վաստակելու և իր աշխատանքից հաջույք ստանալու հնարավորություն ունենա։ Եվ այս պրոցեսը, թույլ տվեք ասել, Հայաստանի Հանրապետությունում արդեն իսկ սկսվել է։ Որտեղ ինչն է կարևոր ի վերջո քաղաքացու համար, ամենակարևորը որն է։ Ես հետևյալը կասեմ, իմ կարծիքով քաղաքացու համար ամենակարևորը ինքնազգացողությունն է, իր կարգավիճակի մասին պատկերացումը սեփական երկրում։ Իսկ այսօր, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին բարձրագույն իշխանություն է և տեր Հայաստանի Հանրապետության, կարծում եմ ոչ ոք դրանում չի կասկածում։ Ոչ միայն հայերը, ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այլև ընդհանրապես ողջ միջազգային համայնությունը։ Եվ ես ուզում եմ արձանագրել, որ ես գիտեմ, տեսնում եմ, որ ներկաների մեծ մասը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, և ես ուզում եմ ձեզ դիմել, ավանդաբար միշտ ես հանդիպումներին ես նախադասությունը օգտագործում եմ, սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, սիրում եմ բոլորի, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորի տարած, ճիշտ ասած հիմա մի փոքր անարմարության զգացումով եմ ապրում, որովհետև այն մեր հայրենակիցները տենց ստացվել է, որ դրսում եմ մնացել և անկեղծ ասած մի տեսակ լիարժեք չեմ կարողանում տրամադրվել, որպեսզի մենք ես լիարժեք հանդիպումը ունենանք և մենք պետք է հասկանանք, թե ոնց շարունակենք, որպեսզի ճիշտ լինի և մեր հայրենակիցներին ուղղակի փողոցում։ Ես չգիտեմ, եթե ինձ համար ընդունելի է դուրս գնալը, եթե տեղի տրամաբանության մեջ պրոբլեմ չի, կարող ենք դրսում շարունակել։ Ինձ համար շատ կոմֆորտ է դրսում շարունակել։
Այսպես որ եթե խոսել չկարողանան, կառնվազն կարող են կարա նկարվել։ Որովհետև ըստ էության շատ են խոսել, քննարկել, հա, եթե տեղի կանոնները չեն խախտի եւ տգեղ չի լինի, ասենք տեղի իշխանությունների տրամաբանության, կարող են դուրս գալ մի քիչ շփվել։ Հարց ու պատասխանի, հարց ու պատասխանի։ Դե հարց ունենք, տվեք մի անգամ։ Լավ։ Կընտրեմ ո՞ն հարց ունի, ամենակարևոր հարցերը։ Խնդրեմ։ Մելինե Մանասյան, Մանկավարչ։ Հարգելի պարոն վարչապետ եւ ներկաներ, անկասկան ողջունելի է այս հանդիպման հնարավորությունը։ Հնարավորություն, որ մեկ տարի առաջ մեր իրականության թավշյա հեղափոխության արդյունքն է։ Ասում եմ, մեր քանզի մեզից ոմանք ֆիզիկապես ներկա, իսկ մյուսները իրենց մարմնի ամեն մի բջիջով հեռվից էին ներկա։ Այո։ Երկու հարց ունեմ։ Առաջինը, հասարակական և քաղաքական գործիչ Նիկոլ Փաշինյանի սպասումներն ու պատկերացումները համընկնում են արդյոք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի լիազորությունների և իրավասությունների հետ Հայաստանում և բոլոր միջազգային աջակցություններում։ Սա առաջին հարցը, և երկրորդ հարցը, որ ինձ համար շատ ավելի կարևոր է։ Առիթներ եղել են և փոստել են տարբեր երկրներում բնակություն հասցած մեր հայրենակիցների հայրենիք վերադառնալու մասին։ Արդյոք կառավարությունն ունի ծրագիր այն իրականացնելու համար, ովքեր են այն կազմել կամ կազմելու։ Արդեն 10 տարուց ավել գործող մեր Արեգ միության և Ստրասբուրգում գործող մյուս մշակութային միությունների տեսանկյունից այս խնդիրը շատ բազմաշերտ է։ Այն պարունակում է ինչպես բարոյական, այնպես էլ տնտեսական և այլ շատ խնդիրներ։ Իհարկե պաթոսական պատասխան չեմ սպասում, այստեղ գտնվողներից գոնե մի մասը աղբարի երեխաներ կամ սովորներին։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Նախ վերադարձի մասին խոսեմ։ Գիտեք, ի սկզբանե այդ հարցը եղել է և շարունակում է մնալ մեր օրակարգում, և տարբեր գաղափարներ կային և կան, և օրինակ այսպիսի հարց էր հնչում, թե ինչ հնարավորություն մենք ստեղծենք պոտենցիալ ներգաղթյալների համար։ Եվ կար օրինակ տալ արտոնյալ վարկեր, հնարավորություններ եւ այլ եւ այդպես շարունակ, բայց այդ ծրագրի քննարկումների ընթացքում շատ պարզ հարց ծագեց, որ կարող է արդյունքում առաջանալ հետևյալ հարցը. Հայաստանի շատ քաղաքացիներ, որոնք Հայաստանում են, որ ովքեր նույնպիսի հնարավորությունների կարիք ունեն, կարող են շատ տրամաբանական հարց բարձրացնել, ասել, բայց որ մենք այստեղ ենք մնացել, հիմա որ այդ ծրագրից օգտվենք, ինչ է առաջարկում, գնանք մենք 5 տարի դրսում ապրենք, հետո նոր օգտվենք, եւ այստեղից խնդիրը առաջացավ, որ մենք ուղղակի պետք է հավասար հնարավորություններ ստեղծենք բոլորի համար, որտեղ պետք է լինի իսկապես իրավական պետություն, օրենքը պետք է աշխատի, մարդկանց հնարավորությունները, տնտեսական գործունեության հասանելիությունը պետք է լինի հավասար։ Եվ սա է մեր հիմնական, և երկիրը ընդհանրապես ապրելու համար պետք է լինի գրավիչ, հնարավորությունների համար պետք է լինի գրավիչ։ Այստեղ ընդհանրապես մի պայման կա, խնդիր կա, թե մենք ինչպես ենք պատկերացնում սոցիալական հարցերի լուծումը։ Մեզ համար շատ կարևոր է արձանագրել, որ գաղափարական առումով սոցիալական հարցերը և ընդհանրապես որևէ հարցի լուծում հնարավոր չէ առանց աշխատանքի։ Ոչ մի հարց, ով մենք գիտենք, առօրյա մեր տանը, ընդհանրապես կա այդպիսի նպատակ, որին կարելի է հասնել առանց աշխատանքի, գոյություն չունի այդպիսի նպատակ։ Եվ հետևաբար մեր մտածածը, մեր քաղաքացիների, երբ որ քաղաքացիները ասում եմ, ես նկատի ունեմ բոլոր հայերին, որովհետև բոլոր հայերը հատկապես հիմա ես համարում եմ, որ իրենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, և միջայլով սրա մեջ իրավական հիմնավորում էլ կա։ Եթե մեր սահմանադրության նախաբանը բացենք, որտեղ բոլոր փոփոխությունների արդյունքում ոչ մի բան չի փոխվել, որպես Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ընդունող մարմին, որպես Հայաստանի Հանրապետության հիմնադիր, հանդես է գալիս հայ ժողովուրդը, ոչ թե
ոչ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ոչ թե ընտրությունների մասնակցածը, այլ հայ ժողովուրդ հետևաբար, երբ որ ես ասում եմ քաղաքացի, ես նկատի ունեմ ընդհանրապես ոչ հայ ժողովրդի։ Բայց վերջերս Վիեննայի հետ հանդիպման, Վիեննայի հայության հետ հանդիպման ընթացքում գաղափար առաջացավ, եւ ինչպես մենք ունենք բնակարան երիտասարդ ընտանիքներին ծրագիր, բնակարան երիտասարդ մասնագետներին ծրագիր, հիպոթեկային ծրագիր, առաջացավ գաղափար, որ ստեղծել ծրագիր ներգաղթյալների համար, բնակարան ներգաղթյալների, որի իմաստը որոշակի պայմաններով հիպոթեկային վարկեր առաջարկելն է առավել մատչելի։ Եվ մենք հիմա կառավարությունը, կենտրոնական բանկը համատեղ աշխատում ենք այդ ծրագրի իրագործման վրա։ Ինչ վերաբերում է քաղաքացի կամ ընդդիմադիր գործիչ լինելու ժամանակվա իմ պատկերացումներին, արդյոք իմ պատկերացումները համընում են։ Գիտեք, ընդհանուր առմամբ կան տեղեր, որ ես եթե անկեղծ ասեմ, իմ պատկերացումները երկրի վիճակի մասին, մի շարք ոլորտներում հաստատված իրավիճակի մասին շատ ավելի լավ էին, քան ես հիմա տեսնում եմ, որ կա իրականում։ Բայց ընդհանուր առմամբ, թե ինչպիսին պետք է լինեն պրոցեսները, ես ձեզ գիտեք, այդ շատ է քննարկում, օրինակ, որ նաև նայում ենք մեր փորձագիտական շրջանակներում, հա, մերոնք եկան, հա, ոնցո՞ւ։ Ես գիտեք մի բան ասեմ, արդյոք ընդհանուր առմամբ ամեն ինչ ընթանում է Հայաստանում, ամեն ինչ ընթանում է այնպես, ինչպես պետք է ընթանա, ինչպես ես պատկերացնում էի, այո, թույլ տվեք ասել, որ ամեն ինչ այդպես էլ ընթանում է։ Որովհետև տեսեք, հիմա անընդհատ մի տարի ասում են, վայ տնտեսական իրավիճակը, վայ տնտեսական ռազմավարությունը, վայ տնտեսական գաղափարախոսությունը։ Մեր տնտեսական գաղափարախոսությունը շատ պարզ է։ Մենք ասում ենք, որ նույն բանաձևը, ինչ որ դրել են քաղաքական հեղափոխության հիմքում, այդ նույն բանաձևը դրել են նաև տնտեսական հեղափոխության հիմքում, որն է դա քաջալել անհատական ջանքը, մարդուն օգնել, որ ինքը իր ուժերին հավատա, որ ինքը կարող է տնտեսական գործունեություն ծավալ, քաջալել մեր ժողովրդի տաղանդը։ Մանրամասների մեջ, մենք օրինակ Գյուղացիական գյուղատնտեսության ոլորտում 11 ծրագիր ենք արել, որոնց մեծ մաղցը աննախադեպ են։ Մենք այսօր ինչ ենք ասում մարդկանց, ասում ենք, հարգելի քաղաքացի, դուք եթե օրինակ այս չափանիշներին համապատասխանող անասնագոմ ստեղծեք, սահմանամներ ցամայքում մենք ձեր ծախսած գումարի 70%-ը հետ ենք վերադարձնում ձեզ։ 70%-ը, որ պատկերացնում եք, այսինքն մարդը ներդրում է անում, և մենք այդ գումարի 70%-ը վերադարձնում ենք իրը։ Հիմա կարող է մարդկա, կարող է իր եղբորից, հարևանից, կարող է պարտք վերցնել, կամ ինքը գումար ունի բաց, կարող է այդ ներդրումը անել։ Բնական հարցածակում, բայց այն մարդը, որ հնարավորություն չունի, նա ինչ անի։ Այդ մարդուն էլ մենք առաջարկում ենք էժան վարկեր, աննախադեպ էժան վարկեր, 3%-ով, 2%-ով, 5%-ով վարկեր։ Եվ մենք այսօր այդ հնարավորությունը տալիս ենք, այսօր Հայաստանում չի կարող որևէ մեկը ասել, որ ես ուզում եմ գործ անել, ինձ ցույց չեն տալիս գործ անել։ Բացառվում է այդպիսի բան։ Ես չեմ բացառում, որ այդպիսի դեպքեր կլինեն, բայց այդ դեպքերը, որ կան, դրանք մեզնից թաքուն դեպքերն են, և որ բռնեցինք այդպես վարողներին, նրանց հետ գիտեք, թե ինչ կլինի։ Հիմա տնտեսական վիճակի հետ կապված են ասում, խոսում են ամբողջ օրը, քննարկում են, վայ, ասում են, կառավարությունը տնտեսության ոլորտում բաներ չունի, հաջողություններ չունի։ Ժողովուրդ ջան, ես ասում եմ, աշխարհի պատմության մեջ դուք չեք տեսնի երկրորդ դեպք, աշխարհի հազարների հազարամյա պատմության մեջ դուք չեք գտնի երկրորդ դեպք, երբ որ երկրում տեղի ունեցել հեղափոխություն և դրան չի հաջորդել տնտեսական փլուզում, երկրորդ դեպքը չկա այդպիսի, ռեցեսիա չի հաջորդել դրա, հասկանում եք, և մենք հիմա տնտեսական աճի ցուցանիշի մեջ ենք, մենք 10 ամսվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում աշխատատեղերի թիվը ավելացել է 51,000-ով, 51,000 աշխատատեղ, դա աշխատաշուկայի ընդհանուր 10%-ն է։ Մենք իհարկե այսօր չենք կարող վստահ ասել, թե աշխատատեղերի որ մասն է զրույց ստեղծվել, որ մասը ստվերից դուրս է եկել, բայց եթե նույնիսկ ամբողջն է ստվերից դուրս եկել, դա աննախադեպ հաջողություն է, 20 տարի
25 տարի, 30 տարի մենք ասել ենք, վայ պայքարենք ստվերային տնտեսության դեմ։ Առաջին երամցակի տվյալներով Հայաստանի բյուջեի եկամտային մասը 11 միլիարդ դրամով գերակատարվել է։ Այս տարի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի 80 եկամտային մասը 80 միլիարդ ներողություն, 40 միլիարդ դրամով առնվազն գերակատարվելու է։ Սա ի՞նչ է, սանշանակում է, մենք ճանապարհներ ենք կառուցելու։ Մենք մեր ամբողջ զինվորականության աշխատավարձը 10% հուլիսի 1-ից բարձրացնում ենք։ Սեպտեմբերի 1-ից բարձրացնում ենք ուսուցիչների աշխատավարձը։ Մենք արդեն 15,000 բուժաշխատողների աշխատավարձը բարձրացրել ենք հունվարի 1-ից։ Մենք 82,000 նպաստառուների եւ թոշակառուների նպաստներն ու աշխատավարձները բերել ենք համապատասխանեցնել նվազագույն պարենային զամբյուղի։ Մենք 200,000 մարդու աշխատավարձը կենսաթոշակային համակարգի փոփոխություն արդեն հունիսի 1-ից ենք բարձրացրել։ Եվ մեկ այսօր տնտեսական այս բարդություններից հետո արդեն հունվարին ունեցան 5.6% տնտեսական ակտիվության ցուցանիշ, փետրվարին ունեցան արդեն 7.7% տնտեսական ակտիվության ցուցանիշ։ Այդ որ ասում են կառավարությունը, ասենք կառավարությունը տնտեսական ռազմավարություն չունի, տնտեսական քաղաքականություն լավը չի։ Գիտեք ինչի՞ է ժողովուրդ ջան։ Որտե՞ղ է բոլոր մարդիկ, որ խոսում են, տնտեսական քաղաքականության իրենց պատկերացումը ո՞րն է։ Որ եթե կառավարությունը տարբեր բիզնեսների մեջ փայեր չի մտնում, մտած չի բիզնեսի մեջ, դու էստեղ դիր, ոնդեղ տարես, տուր ես, քեզ ես, ինձ ես, ինչ, իրենք վատ են զգում, դիսկոմֆորտ են։ Եվ եկեք ընդունենք, որ Հայաստանում ավանդական բիզնեսը, որ այսօր կա Հայաստանում, ինքը սովոր չի, որ այսպես աշխատի։ Որտե՞ղ մենք իրան ասենք, երբար մենք քեզնից բան չենք ուզում, գնա աշխատի, հարկ վճարի, ուրիշ բան չենք ուզում, ո՞նց չենք ուզում, իրանք չեն հասկանում, իրանք շոկի մեջ են։ Այո, Հայաստանի տնտեսական էլիտան շոկի մեջ է, ինքը չի հասկանում, ասում է, լավ, մեզնից ես չեն ուզում, ես չեն ուզում, ես չեն ուզում, մենակ օրինական հարկ է, սպաս սրանք, մեզ որ են գցում։ Եվ իրենք շոկի մեջ են, չեն հասկանում ինչ է կատարվում։ Եվ իրենց ահազանգն է, որ տնտեսական քաղաքականություն չկա, որտեղ իրենց իմացած տնտեսական քաղաքականությունը հետևյալն է. դու ես քան նալոգ կտաս, ես քան հարկ կթաքցնես, դու ես մեկ երկ փայ կմտնես, ես փայ կծախես են մեկին, ստեղես կանես, քան կծախսես, ես ավտոն կարելի առնել, ես ավտոն չի կարելի առնել, դա ուղղակի ծիծաղելի խոսակցություն է։ Այսօր Հայաստանում ռեալ տնտեսական պրոցեսներ են գնում, եւ եթե տնտեսական պրոցեսները չգնայինք, մենք որտե՞ղ ենք այդ գումարները հավաքում, այդ հարկերը որտե՞ղ ենք հավաքում։ Ընդ որում ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ այս հարկերը այսքան գերակատարման մասին խոսում ենք, մենք մի հատ, չգիտեմ, կարող մի հատ կա, համենայն դեպս տեսանելի ահազանգեր չունենք տնտեսական դաշտից, որ հարկայինը իրաց տեռոր անում, ոչ մեկ ոչ մեկին տեռոր չի անում։ Եվ հետևաբար, գիտեք, ես այսօր ասեմ հետևյալը, հա, փոփոխությունների մասին։ Դուք այսօր լսեք, չգիտեմ, լսել եք թե չեք լսել։ Բայց ժողովուրդ ջան, մենք մեր Եվրախորհրդի անդամ դառնալու առաջինորից եկել ենք այստեղ եւ ներկայացել ենք որպես տենց կիսա ավտորիտար, տենց կիսա կիսա, տենց, այլ ամեն ինչը կիսա, ինչ ունեցել են կիսա, ոչ մի բանի մեջ լի։ Մենք այսօր Եվրոպայի խորհրդում հանդես ենք գալիս որպես լիարժեք ժողովրդավարական պետություն, եւ դա ոչ մի կասկածի տակ չի առնում, ոչ մեկ։ Այսինքն բայց ո՞նց է, որ 20 տարի, 25 տարի, 30 տարի անընդհատ քայլ առաջ, քայլ առաջ ձեռ էին կառնում, արդեն ասում ենք ամեն ընտրությունից հետո ասում ենք քայլ առաջ, սենց որ գնա 50 տարի տեղ չենք հասնում։ Այդ ո՞նց է, որ մի քանի ամսում Հայաստանը դառավ կատարել ժողովրդավարական երկիր։ Այդ ո՞նց է, այդ ի՞նչ հրաշք է։ Ես նկատի ունեմ, որպես վարչապետ ես ամեն օրվա հետ ավելի վստահ եմ զգում, որ մենք մեր առաջ դրված Պարոն վարչապետ, եթե մյուս բանի անցնել է, գուցե իսկապես դրսում շարունակ։ Այո, եկեք գնացիք, եթե տեղ իշխանությունները դեմ չեն, բայց բարձրախոսով ենք, թե պետք է բոլոր ռումբարս պետք է հետը զմանք։ Սենքի արխ ավտովաճակ, որպես ասենք։
Thank you.